Sie wollte das doch statt um halb. Herr Rehoyum, gafni ja das Wort. James Bond. Հայկը չգիտեմ, երևի իր կլուբում կլինի։ Ագնեսը հետս, հա։ Լավ։ Ագնեսը ի՞նչ։ Մի հատ Հայկին հավաքի այդ կոմպովը։ Շուտ։ Ուրեմն դուք երկուսով հսկում եք ես մտքը, մենք գնանք հետևում մտքի մոտ։ Լավ, լավ։ Չարեք գտեք տղա, ես խնդրում եմ։ Խնդրեմ։ Երեսուն ռոպե առաջ երեխա է կողով, ես տարի։ Սկզբում որոշել են անվտանգության աշխատակիցների հետ միասին խնդրեն, հետո մայրը պանիկայի մեջ զանգել է ոստիկանություն։ Քաղաքում ապրում կա բացած է, Ֆադեյ, լրագրողն են այստեղ։ Պարոն Բակոնց, գեներալ Սրապյանը ուզում է տեսնել ձեզ, հետևեք ինձ։ Ինձ։ Երեխային արևանքի
բոլոր յուրքումքերը փակում եմ, ոչ մեկին չեք ընդունում, խոզարկում եք բոլորին, հասկացա՞ր, բոլորին, բոլորին։ Պարոն Գելրա։ Բարևս։ Է, ի՞նչ եք բարձել, Ֆադեյիչ։ Կարեկ արձական խմբը աշխատում է տեղի անվտանգության աշխատակիցների հետ։ Կարծում եմ երեխան ինչ-որ բանից վախեցել, թաքնվել է ու դուրս չի գալիս։ Հիշում եք, մի քանի օր առաջ արևանգել էին քաղաքի ազդեցիկ մարդկանցից մեկի աղջկան ու տրկագին պահանջել։ Ինչքանով է հավանական, որ սա նախոր դեպքի շարունակություն։ Բացադրում։ Պարոն գեներալ, Հայկը ուղղակի մասնակցություն է ունեցել հանցագործի ձերբակալմանը։ Նախկին արևանգողը մեծահարուստի աշխատող էր, պարոն գեներալ։ Դա սովորական շանտաժ էր հուսահատությունից զրտված։ Գործել էր մենակ, առանց հանցագիստերի։ Իսկ հիմա խելոք իր ժամկետն է լրացնում բանտում։ Երկու երեխայի կորուստ մի ազվան ընթացքում, մեր նման փոքր երկրում։ Ֆադեյիչ, ձեր բաժինը բացվել է իմ պատասխանատվության տակ, չէ՞։ Ուրեմն հրավայում եմ վերլուծել բոլոր հնարավոր և անհնարին հանգամանքները։ Ինձ պետք է, որ այդ երեխան այսօր գտնվի ողջ ու առողջ և սովորակվի որպես սովորական մի թյուրիմացություն։ Պարզ է, պարոն գեներալ։ Ի դեպ, ես ձեզ կցնեմ ևս մի հոգեբանի, նա շուտով կմոտենա։ Խոսքը երեխայի մասին է։ Անցած մեր փորձ ապացուցեց, որ այս դեպքում հոգեբանական նուրբ վերլուծություն է պետք։ Լավ, ես չեմ կասկածում ձեր ուժերի վրա, բայց ամեն դեպքում ևս մի գլուխ չի խանգարի։ Շտաբը դիմավորեք և ներգրավեք գործի մեջ նոր հոգեբանին։ Ընտանեկան։ Ընտանեկան։ Լավ, լավ, ժամանակ չկա, գնացինք։ Պարոն գեներալ, ընտանեկան հոգեբան։ Ազդը 49 լիքոտ։ Քայլելուց ոտքերը իրար են գզվում։ Բաժանվել են խմբերի ու հարկերով ման են գալիս, խնդրում են երեխան։ Ինչի ձենթադրեցիք, որ երեխան կարա այստեղ լինի։ Բոլոր մուտքերն ու երկերը տեսախցիկ ու ձայնագրությունները նայել ենք, երեխան մտել աշենք ու շենքից դուրս չի եկել։ Եթե երեխան այստեղ, ուրեմն հանցագործն էլ այստեղ։ Ուրեմն պետք է փակել բոլոր դռները։ Գնացինք։ Փակում ենք բոլոր մուտքերը։ Այս գերեզկությունը ներս պետյալ։ Նա որ չես ընտրել շոպինգի համար, Աղջիկ ջան։ Իներեք, որ որ դարդուկ չեք կարող ներս գալ։ Արտաշես Ֆադեյիչ։ Այո։ Ինձ ձեզ մոտ են ուղարկել գեներալ Սրապյանը։ Իհարկե։ Ընտանեկան հոգեբան։ Մարի, կացված եմ կատարվածի մասին, որքանը որ հասցրեցի և պատրաստ եմ կատարել ցանկացած հանձնարարությունը։ Դեք, ներս ու դուրս անողներին ուշադիր զննում է։ Ագնես, դու գնում ես անվտանգության սենյակ, նորից դուգում ես բոլոր ձայնագրությունները։ Սարիկ, դու գնում ես որոնման խմբերի մոտ ու բոլոր տեղեկությունները հավաքում ես, Հայկ, դու ինձ հետ։ Մարի, կներեք, դու գնում ես երեխայի մոր մոտ, նա որ հաստատ հոգեբանի կարիք ունի։ 52 խանութ, 37 հանդերձարան, 2 տղամարդկանց զուգարան, 2 կանանց, դեպի տանիք տանող 2 դուռ, 1 սրճարան, 8 սննդի կետ, ամեն մեկը իր խոհանոցով, 2 վերելակ։ Բոլոր խմբերին տվեք ես հատակագիծը։ Լավ։ Վերջին անգամ Արամիկին տեսել են 34 րոպե առաջ։ Եթե Արամիկ չի գտնեք, կխելագարվեմ, խնդրում եմ։ Մեզ
ձեր գողին այստեղ, այս տարածքում։ Ինչ։ Ինչ գիտեք։ Ձեզ բոլոր կամերաների տեսագրություններն են պետք։ Հա, ես պետքա վերանայեմ բոլոր կադրերը, հնարավոր է որ դուք ինչ-որ բան բացեք թողեք։ Հա, մեկ էլ ինձ պետքա ջոստիկ, մի քիչ երկար լար ու ինչքան հնարավոր է շուտ հա։ Ձեր որդին անծանոթ որևէ մեկի հետ ինչ-որ տեղ կգնար։ Չէ, ես իրան միշտ ասել եմ ինքը գիտի նույնիսկ անծանոթներին իրան ու չի ասում։ Ուրեմն հանգիստ եղեք, առևտրի կենտրոնի բոլոր դռները փակ են, ոստիկանները նրան կգտնեն, հանգիստ եղեք, խմեք։ Հանգիստ։ Դուք եք խաղացրել մենեջերը։ Այո։ Ես երեխան 30 րոպե խաղացել այստեղ։ Չեք հիշում։ Դե գիտեք, ստեղ օրվա մեջ 50-ից ավելի երեխա է լինում, բոլորին դեմքով հիշելն անհնար է։ Բայց տեսակությունների մեջ ոչ մի րոպե։ Դուք պիտի որ ֆիքսեք երեխաների մոտ ու երկը։ Հա, երբեմն ծնողները երեխաներին թողնում են ու գնում առևտուր անելու։ Ես ինձ մոտ ծնողների համաներից գրանցված ունեմ։ Կարող ենք անել։ Բացի խանութներից ու հանդերձարաններից կան նաև պայուսային տարածքներ գետնահարկում։ Չմոռանանք օդմփոխության անցքերի մասին։ Գողացած երեխաների 99%-ը մահանում առաջին 24 ժամերի ընթացքում, 75%-ը առաջին 3 ժամը։ Առևանգում ես մոտ 20 րոպե հետո անցագործի մոտ ահավոր ընկնում է ինքնագնահատականը, շատ հնարավոր է ինքևը պանիկայի մեջ։ Կազմեք ձեր բոլոր աշխատակիցների ցուցակը անվտանգության աշխատակիցներին հետ։ Ասա Ագնես, այս նկարելը երկրորդ հարկի վերևում գտնվող տեսախցիկա։ Մտեցրու՞ը։ Նա ճպտա։ Սմայլիկս քո համար ամենցել կարող եմ։ Չի երևում ավա։ Ուր ես գնացել ա երեխա։ Ում հետ։ Որևէ նորություն կա։ Շուտով կլինի։ Սա նկարվել է Արամիկի կորելու մասին հայտարարությունից ընդամենը մի քանի վայրկյան առաջ։ Ինքնատող ասա։ Ուշադիր նայեք շուրջը, հնարավոր է ինչ-որ մեկին ճանաչեք։ Աստվածիմ, Աստվածիմ, ոնց գլխի չէի ընկել, այդ տականքը։ Միոպե, դուք ինչ-որ մեկին ճանաչեցիք։ Համուսինս, ինքը հաստատ ինքն է արել, կեղտոտ արարած ստոր սրիկա, խնդրում եմ գտեք դրան։ Դուք կադրում ձեր ամուսնու տեսակ։ Չէ, բայց ինքն է, հաստատ գիտեմ, ասում էր, որ ամեն ինչ կանի, որ Արամիս խլի ինձ։ Լավ։ Ստոր, դիկին հանգստացում։ Համուս գիտեմ, ինքն է, հաստատ ինքն է։ Դու ես ուր ես տղայիտ ստեղ խաղացել ես, հիշում ես։ Իսկ ինչ էի խաղում։ Սխում էր, ես կասես, ինչ էր անում հետեր։ Որձես հիշես, ուր գնաց, ինչ արեց, ուր հետեր խոսում։ Սարդ մարդու։ Ինչ սարդ մարդ, մենք ստեղ սարդ մարդ չունենք։ Հաստատ կտանի երեխուս, երկրից կտանի, ինչ եմ անելու։ Դիկին, դուք հանգիստ պատմեք, թե ինչ ա կատարվում ձեր ընտանիքում։ Մենք հնարավորա շատ արագ ընտրենք ճիշտ հետքի վրա։ Ինչու եմ հավաքել ձեզ, որ կարողանաք մեզ օգնել։ Լավ։ Ո՞ր հանգիստ ինչ է։ Հանգստացեք։ Հիմա աշխատեք առանց հուզվելու պատասխանել իմ հարցերին։ Ինչու եք կասկածում ձեր ամուսնուն։ Ինքը… ինքն էլ իմ ամուսինը չի։ Այսինքն դուք օֆիցիալ բաժանված եք։ Այո, չէ։ Չէ, բայց մի տարի է միասին չենք ապրում։ Հա, վաղը վերջնական դատն էր լինելու։ Այսինքն ամուսնալուծությունից հետո նա ուզում էր Արամիկին իր մոտ վերցնել։ Ես նրան արդեն ասել եմ, որ ինձ իրենից ոչինչ պետք չի, իր կեղտոտ փողերն էլ ինձ պետք չեն, ինձ մենակ իմ Արամիկն է պետք։ Մ
Մովսիսյան Վարազդատ Արամի, ալիք սահմանափակ պատասխանատվությամբ կազմակերպության տնօրեն։ Հիմա բռնվեք։ Կազմակերպությանն են պատկանում երկու քարի հանք, երկու սրճարան Երևանի կենտրոնում ու մեկ ոսկյա զարդերի խանութ։ Բաց չի, բավականին ազդեցիկ դեմքը։ Հա, ըստ բազայի տվյալների ամուսնացածը ունի մեկ որդի։ Ամեն դեպքում ես պահին ինքը մեր միակ կասկածերնա։ Հեռախոսը հիմա անջատած է, հենց միացնի, ես իմ մոտ կտեսնեմ։ Ագնես, տան կամ գրասենյակի հասցեն։ Օքեյ, հիմա։ Ասլանյան, խումբը թավակի, շարժվելու։ Ծնողների միջև շատ պրոբլեմատիկ հարաբերություն են ունենում։ Ուղղակի դատը պիտի որոշեր, թե երեխան ում հետ ավանդական։ Ըստ երևույթին մայրը ավելի շահեկան վիճակում էր։ Չեմ կարծում, որ հոր նման ազդեցիկ մարդու համար դժվար լիներ դատարանում հարցերը լուծել իր օգտով։ Ինչի պիտի նման ծայրահեղ քայլի գնար ու վտանգեր իրանում։ Ես պետք է նրա կողքի լինեմ։ Սուգե, ուզում եք մեր կացրեք։ Ես պետք է ներս մտնեմ։ Ո՞վ է երեխայի հայրն է։ Հա, ուղղակի։ Դուք Արամ Մովսիսյանի հայրն եք։ Չէ, ուղղակի։ Ինչ առաջ ուրիշ բան ասացի։ Ես ուղղակի Արամին հոր նման սիրում եմ, մենք կապված ենք։ Ես պետք է ներս մտնեմ։ Մենք Արամի հետ միասն ենք ապրում, Արամի հետ ապրում։ Հասկացա, ո՞ւմ հետ ապրում։ Ես, Նորան, Արամի մայրը, Արամը։ Լավ, դուք Արամից ինչ-որ տեղեկություն ունեք։ Չէ, չունեմ։ Ես պետք է Նորայի կողքի լինեմ, նրա սիրտը չի դիմանա։ Խնդրում եմ ներս թողեք։ Թող գա։ Ասում էի չէ մեզ հետ արի, ասում էի չէ, խնդրում էի չէ, քեզ ասեցի մեզ հետ արի, տես արի ինչ եղավ, Արամը ինձ չկահասկանում, ինձ չկա։ Հանգստացի, հանգստացի։ Հուսահատության դիրքունքած մորը հոգեբանական օգնություն ցույց տալը մի բան է, ստրատեգիական պլանի վերաբերող որոշում կայացնելը մեկ այլ բան է, կարծեմ երկրորդ իրավունքը ձեզ դեռ չեն տվել։ Իսկ ես հենց հուսահատության դիրքունքած մորը հոգեբանական օգնություն ցույց տալու ուրիշ ոչինչ։ Алло. Միաճուկտա։ Այնստի։ Ոսա ինչ եղել Ագնես։ Շոկային ինֆորմացիա ունեմ քո համար։ Այս արդեն շոկահարված եմ։ Ո՞ն կողմից կինը։ Խանդեմ։ Կարևոր չի, Աստված հեռու պայ այդպես կանանցից։ Լավ, ասա ինչ եղել։ Վարազդատ Մովսիսյանը այսօր առավոտյան իր բոլոր հաշիվները կանխիկացրել է։ Լսում ա։ Հայկ Ասլանյանի խումբը խուզարկել է երեխայի որ բնակարան ու բռնվի։ Մի տոմսա գտել դեպի Մոսկվա։ Երբ էր գնալու։ Այսօր երեկոյան։ Բայց ինչի մի տոմս։ Դե երևի Արամիկին ուզում ա ուրիշ ճանապարհով տանի, որ կասկած չհարուցի։ Լավ, հասկացա։ Սա էլ երկրորդ ինֆորմացիան շոկային։ Պարզից պարզ է, գիտեր, որ դատավորը իր օգտին չի որոշելու, փողը կանխիկացրել է, տոմս առել, որ մինչև դատը երեխային… Լավ, տես ինչ ես անում, կապվում ես օդանավակայանի հետ, ուղարկում ես Արամիկի նկարն ու տվյալները։ Էլի կգաս։ Ինչ։ Հեչ։ Եթե ճիշտ հասկացա, դուք Նորայի հիմիկա կյանքի ուղեկիցն եք։ Ամուսինը կարելի ասել, մենք մի տարի միասին ենք կապվում։ Իսկ որտեղից եք իմացել կատարված ամուսինը։ Մենք պայմանավորվել էինք, պետք է գայեի Նորային ու Արամիկին տանեի տուն։ Իսկ ինչու եք ամուսնա։ Ուղղակի մենք պարտավոր ենք հարցակննել բոլորին, ովքեր ճանաչում են Արամիկին։ Իդեպ դուք Նորայի վաղուց եք ճանաչում։ Մենք մի քանի տարի միասն ենք աշխատել։ Այսինքն ձեր հարաբերությունները սկսվել են Նորայի ամուսնանոցից հետո։ Ինչ եք ակնարկում։ Նորան բարեական կին է։ Դուք էլ հոգեբան եք, հա՞։ Նա պետք է քաջալերեք, իսկ դուք նրան հիմա վիրավորում եք։ Ինչ ա պատահել։ Հեչ։ Իրա չգիտեմ ինչի տեղ են դրել։ Գնացիր Նորայից։ Արամիկի սենյակը լավ խուզարկել է։ Երեխան գիշերները վիզապահության հետ խնդիրներ։ 6 տարեկան երեխեքի մոտ դա լինում է։ Կամ էլ գիշերը երազա տեսել։ Կամ էլ խուսափում ա գիշերները վեր կենալուց, որովհետև վախենում ա մտածումից։ Կամ էլ խոր հոգեբանական խնդիրներ։ Ինչ կ
հասկացես։ Նա ինչ արա։ Մեխը մսրել աչքը քրքրե հանել է։ Երեխաների դաս խաղալի տեղի մեջ հաճախ են իրանց հետ տեսնում։ Արամիկը ծանր հոգեբանական խնդիրների մեջ, նրա համար էլ գիշերը տակն է անում։ Մեկ էլ չարությունը արտահայտում է խաղալիքների վրա։ Ծնողների բաժանում ազդել է երեխաները։ Ինչն է սեղ ձեր երեխան տանջվում է։ Արամիկը երբևէ արտահայտվել է ձեր բաժանման մասին։ Չէ, ինձ ոչինչ չի ասել, բայց ես գիտեմ, որ այդ վեճերն ու կռիվները ազդել են նրա վրա։ Դա ինչ են արել, որ մեր երեխան կդիմանա, թե ոնց են մորոցեցում ու չազդվել։ Ձեր ամուսինը ձեզ վրա ձեր բարձրացրել է։ Ասացի հա։ Այդ տվարը հոգեկան հիվանդ է։ Լրեք, ես տիկնոջ հետ եմ խոսում։ Լավ կլինի, որ դուք ի՞նչ ասում եմ, գնացեք, ես ձեզ կկանչեմ։ Ես պետք է այստեղ մնամ, ես հարկավոր եմ նորային։ Նոր ասա։ Տիկինը պետք չի խառնվի ես ամենին։ Ես եմ այստեղ որոշում կայացնում։ Ավելորդ էմոցիաները կարող են բացասական ազդել այդ ակնության ընթացքի վրա։ Նույնիսկ երեխաներից քննություն ընդունելիս ծնողների ներկայությունը արգելվում է։ Լավ կլինի դուրս գալ։ Ոնց է Արամիկը վերաբերվում ձեր ընկերոջը։ Կարենը շատ հոգատար է, հետը զբաղվում է, զբոսանքի է տանում։ Դուք թվարկեցիք Կարենի վերաբերմունքը Արամին, իսկ Արամինը Կարենին։ Ինչ գիտեմ, ես շատ եմ աշխատել Արամիս վրա, ի վերջո նա հասկացավ, որ Կարենին կարելի է վստահել, որ Կարենը հանգիստ մարդ է։ Այսինքն նա սկզբում խուսափում էր Կարենից։ Դե դա նորմալ է, Կարենը օտար մարդ է նրա համար։ Օտար լինելը ուրիշ է, դուք ասացիք, որ նա հանգիստ մարդ է, իրեն կարելի է վստահել, իսկ Արամիկը մինչ այդ վախուն էր։ Այսինքն վախենում էր հորից, այո։ Այո։ Ձեր ամուսինը Արամիկի վրա ձեռք բարձրացրել է։ Հավնես միացրուխ կաղասրայի տեսագրությունները։ Չեմ ավատում, հեռախոսը միացրեց։ Ի՞նչ։ Միացրեց հեռախոսը։ Հովա, ձեր ամուսինն է։ Ես կխոսեմ, ինչ որ պետք է ես կասեմ։ Չէ, դուք խոսեք, որքան հնարավոր է երկար։ Ուր է տղաս, ուր է Արամը, սա ոչնչություն։ Արեք պարզի գտնվելու վայրը։ Քաղաքի կենտրոնում է, բայց կոնկրետ հասցեն պարզելու համար ժամանակ Ամուսինն ա զանգել, նորան հիմա հետը խոսում ա։ Գիտեմ։ Ոսապտեր ինչքան կարող եք երկար։ Չվախեն ասկասի։ Հետ ինձ ես ասում սարի մեկ։ Դու չի գիտես, որ ես տաժավոր հակել։ Դու գործ կնելև գործը տանում։ Ուրավով ես, ուր ես տարել Արամիս տոր, խոսիր ասում եմ։ Այ ոչխար, որ ձերս անկնես, տես ինչ եմ անելու։ Չանջատեք։ Ինչի անջատեցիք։ Մեկա ոչինչ չեր ասում։ Տեսեք նորան ինչ օրը գցեց։ Զգուշացեցի, չէ՞ ձեզ, որ հնարավորինս երկար խոսեք։ Ինչի՞ էր զանգել։ Տեսեք, եթե շարունակեք մեզ խանգարել, ստիպված կլինեք առանձին սենյակում սպասել։ Ես Նորայի կողքից ոչ մի տեղ չեմ գնալու, ես պետք է իր կողքին լինեմ։ Սա խնդրանք չի, հրամանա։ Ինչ էր զանգել նրա։ Չգիտեմ, երևի ուզում էր հաղթանակը ցույց տալ, որ կարողացա ուզածին հասնել։ Ես էլ չեմ կարողանում, հենց չեմ դիմանում։ Հանգստացի, հանգստացի։ Տեսակ ինչ եղավ։ Տեղնեցը շարժվեք, ինչ եք կանգնել, մի բան արեք։ Ագնեսը ասեց, հասցեն գիտենք։ Thank you.
ասա։ Դուք մնացեք այստեղ, իսկ դուք եկեք ինձ հետ, արագ։ Անհայտ համար զանգում։ Մի վարկյան, այ հիմա կարող եք խոսել։ Ալո։ Արամ, ուր ես, ում հետ ես, Արամ, Արամ, ասկ, անջատվեց, հաստրեցիր, հեռու չի, մի թաղամաս են կողմայրում։ Չէ ասկացա, Ֆադեյիչ, հանցագործը կենտրոնում այս կերեխեն ես այգում։ Մի բան են չի։ Տաղ, դատա, հանգիստ, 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 ինչ է եղել, ինչ ես պախ։ Ես չեմ ուղաց ես հեռախոսները։ Բա, որտեղ ես կես։ Մի հատ յաջա հատավ է, ասետ ես կնով կենքը սխպենց ես կտնես վրեն, եթե իչը ճանեմ ինձի գրծի մուտ պատվալ։ Որ ասես կսխմես վարես։ Ես։ Ամե ասես կնվիրի ինձ հեռախոսը։ Հա, կնվիրի, կնվիրի ինձ հեռախոսը։ Չիացած հեռախոս ենք խաղում։ Ուր ա ձեր ընկերը։ Ձեր ընկերը նոր ձեզ հետ էր։ Այն կողմ գնաց։ Այն կողմ։ Հայք։ Հա, Ֆադեյիչ։ Ինչ կա, Հայք։ Արամիկի օր հետ կապվել անհետ մեկ ու փրկագին պահանջը։ Մարդն էլ հավաքել է ինչ ունի ու գնացել է նշված վայրը։ Տեղում սրտին օպան բռնել է, ընկնելուց ոտը կպել է օդը մղիչին։ Ինչն էլ միացել է ու դուրս է թռցել դոլարները։ Մարդը կապվել է իր կնոջ հետ։ Փորձել է հեռախոսով ինչ-որ բան բացատրի չի կարողացել։ Այսքանը կարողացա պարզել, մինչև շտապօգնության մեքենան եկավ։ Բա Մոսկվայի տոմսը։ Մի օրով պետք է գնալ պայմանագիր ստորագրելու։ Մյուս ամեն ինչ կազմակերպել է մեր ուշադրությունը շեղելու համար։ Ուրեմն հաստատ ինքը էստեղ ու փորձում է փախոստի դնել։ Եթե իհարկե արդեն չի փախել։ Ես հաստատ ինքն ու երեխան էլ հետն է երևի։ Զենք եք օգտագործում միայն ծայրահեղ դեպքում, ու հնարավոր է երեխան արկղի մեջ է, գնացինք։ Դիր ձերքերըդ վեր։ Հանգիս։ Դեր դայցը շարժը կերեխեն մեջ տա գրուղը կծխել։ Հանգիս։ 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 Հանգիս։
Պարեստում ես անցքերով դու փինտ շատ տարօրինակ չէ։ Նա գիտեր, որ եթե նույնիսկ դատարանը ձեր օգտին որոշի, ձեր ամուսին իր կապերով և հնարավորություններով չի դադարի պայքարել իր դեմ։ Անկեղծ, ես էլ չէի անդուրժի, որ սրանման մեկը իմ երեխային մեծացներ։ Նրան վերջնականապես ունից հանելա ձեր որոշումը, քանի որ դուք հրաժարվել եք ձեզ հասանելիք ունեցվածքից և օգնությունից։ Դրա հետ կապված նա մեծ հույսեր ուներ։ Պլանը վատ չէր մշակված։ Ձեր ամուսին Արամիկի փրկագինը պետք է տաներ բնակարան, թողներ ընդեղ իր մատնահետքերի հետ միասին։ Հետո ինքը կգար Արամիկի հետ, կվերցներ գումարն ու կանհետանար։ Գիտեր, որ կասկածները միանգամից ձեր ամուսնու վրա կընկնեն։ Մենք կգտնեինք Արամիկին, կհայտնաբերեինք մատնահետքերը և ձեր ամուսին այսուհետ հետ երկար տարիներ կանցկացներ բանտում։ Այսինքն մի զարկով երկուն ապաստակա բռնում։ Բայց չհասցրեց։ Դուք շատ ճիշտ ժամանակին աղմուկ բարձրացրեցիք։ Չհասցրեց Արամիկին առևտրի կենտրոնից դուրս հանել։ Ոնց կարող էի ես այդքան կույր լինել։ Հիմա մեզ չի տեսնում, չէ՞։ Ոչ։ Ոնց կուզենայի հիմա աչքերի մեջ նայել։ Շատ լավ էիք հաշվարկել, բացի մի բանից, ձեր սեփական ուժերից։ Չլինի մի հատ ես ուժերով նստեիք։ Մտեք։ Կարելի է։ Համեցեք։ Բարի գալուստ մայր շարքել, քոլեգա։ Բայց մինչև մեր խմբի լի իրավանդամ դառնալը մենք պետք է քեզ տեսթավորենք։ Թույլ տվեք ես ինքս։ Հաշվի առնելով աչքերիդ հոգնածությունը, շատ գիշերներ ես լուսացրել էկրանի առջև։ Ինչից հետևություն, որ միշտ չես օրինական համակարգչային գործունեությամբ զբաղվել, այլ կերպ ասած, հակեր ես։ Եվ դատելով հպանցիկ զգայուն հայացքներից ուղղված խմբի անդամներից մեկին, ամուսնացած չես։ Գիտելիքների հսկա պաշար ամենատարբեր բնագավառներից։ Քանի որ շատ ժամանակ ես անցկացրել կրքերի, հանրագիտարանների և թատրերի հետ, մարդկային ամենապրիմիտիվ շփման մեջ կոմպլեքսավորվում ես։ Կտրված ես հոգսերից, այսինքն ամուսնացած չես, չու ես ընտանիք։ Կյանքի ու աշխատանքային մեծ փորձ, մեծ ընտանիք, միգուցե թռներ, սիրում եք խմբի անդամներին ձեր հարազատների նման, քանի որ նրանց հետ շատ ժամանակ եք անցկացնում։ Կոնսերվատիվ եք, խիստ, սիրում եք կարգապահություն, բայց այդ ամենի հետ մեկտեղ ունեք նաև շատ նոր կոմարի զգացում։ Դե ինչ, անցա տեստը։ Ես իհարկե շամպայնը նկատի ունեի, բայց… Բա… Հայկա… Ով, ես դրան ետևում թաքնված ինքն է իր արված Դոն Ժուանը։ Բրավո, բրավո, բրավո… Դե ինչ, խմենք մեր համարձակ, խելացի, բայց իրան հարկում տեղ դրած կամարքով կոլեգայի կենաց։ You know that man makes money to buy
Дарсуч, я сын.